Նարեկ Կարապետյանը ինչ որ նոր բան չի բացահայտել։ Ինքը իրոք ամենատաղանդավոր հայ երիտասարդներից մեկն է։ Ես անկեղծ եմ ասում, իմ նայելով նույնիսկ հավասարը չունի։ Դրա համար ինքը ընդամենը ցույց տվեց տարբեր ժամանակահատվածներում իր որակները։ Ինքը ցույց տվեց, որ շատ գրագետ է, ինքը ցույց տվեց, որ շատ ինտելիգենտ է, երբ առիթը եկավ, ինքը ցույց տվեց, որ շատ համարձակ է, ինքը ցույց տվեց, որ շատ խելացի է, ինքը միշտ է եղել ուժեղ։ Տնտեսության մեջ Նարեկ Կարապետյանը, ես վստահ կարող եմ ասել, հավասարը չունի։ Ու իրոք չունի։ Հիմա դա նրանից չէ, որ ինքը իմ եղբոր որդին է, հավասարը չունի։ Դրա համար ինքը կունենա հնարավորություն դա էլ ցույց տա։ Կդառնա Նարեկ Կարապետյանը վարչապետ, թե չէ, ինձ թվում է իր կյանքի ընթացքում մի օր կդառնա, բայց այս փուլում իհարկե ես չգիտեմ։ Դա կախված է լինելու, ինչպիսի հաղթանակ ենք մենք շուտով տանելու։